Այդ միջոր է ժամ 4-ն է ֆյուչերեն կներգայացնենք հայերեն լուրերու հաղորդումը և գսկսինք այսօրվան խորաքիրներով։ Երկու ռումպեր գինան բռնակրաված գոլանի վրա Իսրայել գհագատարձե։ Նախագահ Օբամա գժամաներ Ռիադ ծավակցելու և շրջանի խնդիրները քննարկելու համար։ Իրանի արտաքին գործոստնախարարը գայցել է Հայաստան։ Իսրայելյան բանակի փամփերը այսօր հայտարարեց, որ սուրիական տարածքներեն արձակված են երկու ռումպեր, որոնց մեկը ընկած է Շեյխ Լերան վրա, իսկ մյուսը բռնակրաված Գոլանի հյուսիսային հատվածին վրա։ Ռումպերը չեն պատճառած մարդկային զոհեր կամ նյութական վնասներ։ Նախապես իսրայելյան լրատվամիջոցներ նշած էին, որ արձակված են 4 հրթիռներ, որոնց մեկը երկուքը ընկած են իսրայելյան հողերուն, ինչպես նաև բռնակրաված Գոլանի բարձունքներուն վրա։ Իսրայելյան բանակը հագատարձեց ռմբակոծումներուն և քանի ռումպերով թիրախնդրեց սուրիական թիրքերը Գոլանի մոտակա շրջաններուն մեջ։ Տեղեկություններուն համաձայն Իսրայել հարվածած է նաև զինյալներու տեղական հիվանդանոցները մեկը, բռնակրաված Գոլանի մոտ։ Պայտումներեն ետք իսրայելյան կողմը ապահովական խիստ քայլերու ձեռնարկեց, իսրայելյան ուժեր մոտ 1000 անձեր հերացուցին շրջանեն և Շեյխ Լերան բարձունքներեն, ուր գտնվի նաև ծմերնային մարզացևերո համալիրմը։ Իսրայելյան իշխանությունները հողակործներուն և քաղաքացիներուն հրահանգեցին խուսափիլ բռնակրաված Գոլանի հյուսիսային շրջաններեն։ Ապահովական խիստ քայլերու ձեռնարկվեցավ նաև Լիբանանի հետ սահմանային Կոդիի արևելյան հատվածին մեջ։ Լիբանանյան Միդլիստ օտանավային ընկերությունը այսօր արավոտյան արգախեց դեպի Բաղդադի օտագայան իր օտային բոլոր թռիչքները, Իրաքի մայրաքաղաքի օտագայանին մեջ Fly Dubai օտանավային ընկերության պատկանող օտանավի մուտքիամբ կատարված հրացկության լույսին տակ։ Նախապես նման որոշում արած էին Emirates ընկերությունը և շրջանային ու միջազգային այլ օտանավային ընկերություններ։ Fly Dubai օտանավը թեթև զենքե գրագոցներու ենթարկված էր, մինչ կփորձեր վայրը չկատարել Բաղդադի միջազգային օտագայանը։ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա այսօր գրջադեց իր Հնդկաստան կատարած այցելությունը և ինչպես նախադեսված էր Ռիադ ժամանեց հետ միջօրեին իր ցավակցությունները փոխանցելու համար Աբդալլա բն Աբդալազիզ թագավորի մահվան արդիվ։ Հագարակ այցելության պրոտոկոլային բնույթին երկոմանի հարաբերությունները և շրջանային ու միջազգային քաղաքական զարգացումները կքննարկվին Օբամայի և Սլմեն բն Աբդալազիզ թագավորին միջև գայանալիք տեսակցության ընթացքին։ Երկու ղեկավարները կակնկալվի նաև, որ արձարձեն Դաեշ կազմակերպության թե միջազգային թաշինքի գործողությունները և արշավը, ինչպես նաև Եմենի մեջ դիրող գացությունը։ Օբամայի պատվիրակության մաս կազմեցին ավելի քան 30 անձեր և պատասխանատուներ, ներառյալ առաջին դիգին Միշել Օբաման, արտաքին գործոստնախարար Ջոն Քերին, CIA-ի դնորեն Ջոն Բրենընը, արտաքին գործոստնախկին նախարարներ Ջեյմս Բեյքերը և Կոնդոլիսա Ռայսը, ինչպես նաև Միացյալ Նահանգներու հանրապետական ձերագուտական Ջոն Մքեյնը։ Ներքին գործոստնախարար Նոյա Դելմեշնու այսօր հայտարարեց, որ թադական ուժերուն կողմը հետապնդվող Գասկազյալ Շադիլ Մաուլաուին կգարձվի, որ գտնվի ԺՊՏ Նուսրա գազմագերբության զինյալներուն հետ արսելի բարձունքներուն վրա։ Նախապես արսելի մոդագա Ուադ Ահմեդ շրջանի դեղական հիվանդանոցները մեկուն մեջ պայտած էր գազի շիշմը և լարվածությունը ստեղծած էր Ավանին և անոր մոդագա շրջաններուն մեջ։ Սուրիական սահմանային շրջաններուն վրա դեղի ունեցած պախումներուն հետևանքով այսօր հրթիռ ընկավ Լիբանանյան սահմանային Քֆերզեբեթ գյուղին մոտ։ Մարունիներու կարդինալ Բշարը Ռայբադրիարքը նշեց, որ նախագահական դատարկության պատճառով անդամալուծված են կառավարության աշխատանքները և Լիբանանյան գարկմը տեսպանադուներու կորձնեությունը։ Բադրիարքը շեշտեց նոր նախագահը ընտրելու կարևորությունը։ Ան նաև մաղթեց, որ երկխոսությունները արագացնեն քաղաքական խնդիրներու լուծումը։ Կարդինալը ցավ հայտնեց ծայրահեղականներու բռնություններուն համար և զորակցեցավ արևանքյալներուն, բադանտներուն ու բռնության ենթարկվողներուն։ Անգոչուղեց խաղաղ և քաղաքական միջոցներով վերջ տալ Սուրիո և Իրաքի խնդիրներուն, կանխարգելելու համար զինյալ գազմագերբություններու ֆինանսավորումը և քոհացնելու քաղաքականներուն պետքերը։ Խոսելով իր վերջերս կորդեղի ունեցած վիրապուժական գործողության մասին, Բադրիարքը Ռայթի դել դվավ, որ այդ գործողությունը հաջողությամբ պսակված էր։ Ան նաև շնորհակալություն հայտնեց Փարի Աբաքինում բոլոր մախտողներուն։ Դնդեսության նախարար Ալեն Հակիմ շեշտեց սպարողական առաջին նյութերու քիները նվազեցնելու կարևորությունը, նկատի առնելով վարելանյութի սագերու անգումը։ Անոր խոսքով Լիբանանի մեջ քիները նույնիսկ երբ պարսանան, ապա այդ պարսացումը սահմանափակ կլա, նկատի առնելով մրցակցության մթնոլորտը։ Իսկ պետական երեսփոխան Սերժ Տուրսարկիսյան այսօր խորհրդարանեն դնդեսության և փոխադրության ու հանրօգուտ աշխատանքներու նախարարներուն գոչուղեց վերադեսության ենթարկելու ճամփորդության դոմսի քինը,
Նկատի առնելով, որ անոր մեկ հատվածը գաբ ունի վարելանյութի սագակիներուն հետ։ Տուր Սարկիսյան զարմանք հայտնեց, թե ինչպես աշխարհի ամբողջ տարածքին, երբ վարելանյութի սագերը նվազին, օդանավային ճամփորդության դոմսերու քինը ևս կնվազի, բացի լիբանանյան հողերեն։ Իսկ այժմ գանցինք ծանցումային դատարի, որ մեյետ նախարար Օհանյան սահմանային դրության մասին։ Պաշտոնական այցելությամբ Երևան գտնվող Իրանի արտաքին գործոստնախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆ հայտարարեց, թե Իրանի հյուլիական ծրագիրը խաղաղ բնույթ կգրե։ Սակայն բանակցություններուն մասնակցող հագարակողմը պետք է հասկնա, որ բաժամիջոցները խնդիրի լուծման համար լավ միջոցներ չեն։ Իրանի արտաքին գործոստնախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆ Երևանի մեջ Հայաստանի արտաքին գործոստնախարար Էդվարդ Նալբանդյանի հետ դրված մամլո ասուլիսի ընթացքին նշեց, որ Իրանի հետ կարելի չէ ջնշումի լեզվով խոսել։ Որևէ ժողովրդի հետ կարելի չէ նման ոճով խոսել, ասաց Զարիֆ, ավելցնելով, որ Ժնևի մեջ ընթացող բանակցությունները արդեն հասած են փորձագիտական մագարտակի, ուր քննարկված են ընդհանուր խնդիրներ, այսինքն ըստ Զարիֆի, Իրանի կողմը յուրանիումի հարստացման ծրագիրը հասկանալի է եւ հյուլիական ծրագիրը կշարունակվի։ Ըստ նախարարին, բանակցություններուն մեջ հիմնական սկզբունքներու շուրջ դարացայնություններ չգան։ Կան խնդիրներ մարամասնություններուն մեջ, որոնք անհրաժեշտ է հստակեցնել համացայնության ասնելու համար, ասավ Իրանցի նախարարը։ Ան նաև հայտնեց, թե Հայաստանի եւ Իրանի հարաբերությունները իսլամի եւ քրիստոնեական համագեցության լավագույն օրինակ են։ Իրան-Հայաստան երկաթուղիի շինարարության անդրադառնալով երկու նախարարները փաստեցին, որ անի գա գցկցկվի զուտ տեխնիկական խնդիրներու պատճառով, սակայն քաղաքական կամ կա։ Զարիֆ Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը նկատեց լավ հնարավորություն Իրանի եւ Հայաստանի միջև համագործակցության համար։ Ըստ նախարարին, գոյություն ունի համագործակցության երագոմ ծեվաչափ Իրան-Հայաստան-Ռուսիա, որ կվերապերի նաեւ Գաբի ոլորտին։ Մենք հարևաններ ենք, ունենք ընդհանուր շահեր եւ պետք է օգտագործենք բոլոր հնարավորությունները, իսկ Եվրասիական տնտեսական միությունը անոնցը մեկն է, ասավ Իրանի արտաքին գործոստնախարարը, որ նաեւ հյուրընկալվեցավ Հայաստանի վարչապետ Հովիկ Աբրահամյանի կողմէ։ Քննարկվեցան Իրանական համագործակցության վերաբերող հայցերու լարժ շրջանակ։ Զրուցակիցները կողմնակություն հայտնեցին երկու երկիրներու միջև քաղաքական երկխոսության բարձր մագարտակին մասին եւ ընդգծեցին, որ պետք է ճանկեր կորզատրել արևդրադնդեսական համագործակցությունը եւս զարգացնելու ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սեհրան Օհանյան հայտարարեց, թե Լեռնային Ղարաբաղի հագամարտության ղեկավարման բանակցային կորզընթացին մեջ հաջողության երաշխիքը վստահության մթնոլորտի ստեղծումն է։ Անոր խոսքով առաջին հերթին ադիգա գնախադես է շփմանքի ձեն արցագազեններու հերացում, ներտապանցումները եւ սադրանքները հրաժարում եւ միջաթեբերու հետակնության մեխանիզմներու ստեղծում։ Այդ առումով Յահագի Մինսկի խմբակը շատ դնելիք ունի, ասավ Օհանյան, շեշտելով, որ միջաթեբերու հետակնության մեխանիզմը արդյոք կուտա հասցեական նշելու զինաթաթարը խախտող գոմին երկու գոմերուն ընդհանուր գոչեր անելու փոխարեն։ Օհանյան նաև ասավ, որ սահմանին վրա Ադրբեջանի գոմե ստեղծված լարվածության աստիճանը ներգայիս հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության անհաբաղ միջամտությունը չի պահանջեր։ Հայկական բանակը ապացուցած է իր մարդունագնությունը եւ բադվով կգադարե երկրի անվտանգության ապահովումը, ասավ պաշտպանության նախարարը։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան Հոլոկոստի զոհերու հիշադակի միջազգային օրվան գաբակցությամբ իր ուղերձին մեջ նշեց, թե երկրորդ համաշխարհային պատերազմի դարիներուն հրյաներուն նկատմամբ իրականացված ցեղասպանությունը մարդկության պատմության ամենատաժան եւ ողբերգական էջերը մեկն է։ Հոլոկոստի զոհերու ոչնչացումը եւ այդ եղերնակորզության դատաբարդումը արդիական է այնքան ժամանակ, քանի թեր աշխարհի մեջ կշարունակվին գլուխ բարձացնել ասկային գրոնական հողի վրա հիմնավորված ադելության եւ անհանդուր ժողականության ամենադարբեր դրսեւորումները, ասավ նախակահը, ավելցնելով, որ ցեղասպանություններու զոհերուն մորացության մատնելը եւ ժխտողականությունը հատկապես pedagogan մագարտակով այդ ոչրակորզության փուլերեն մեկն է։ Տերևս հնարավոր գլար կանխել երկրորդ համաշխարհային պատերազմի քողին ներքև իրականացված ոչրակորզությունները, եթե առաջին համաշխարհային պատերազմի դարիներուն մարդկության թեմ իրականացված հանցակործությունները միջազգային լիարժեք դատաբարտման արժանանային, իսկ անոնց պատասխանատուները գրեին արժանի բադիժը, ասավ նախագահ Սարգսյան։ Ընդգծելով, թե հայ ժողովուրդը, որ այս տարի գոգեգոչ է հայոց ցեղասպանության 100-ամյակը, առավել քան հաղորդագից է հրեա ժողովրդի ցավին։ Նախագահ Սարգսյան երեք հանդիպում ունեցավ ամենայն հայոց քարեկին երկրորդ կաթողիկոսին եւ Մեզիդան Անգելիգյո Արամ առաջին կաթողիկոսին հետ։
Հանրապետության նախագահը եւ վեհապար հայրապետները հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված ծերնակներու համագարկող pedagan հանցնաժողովի 2015 թվականի Անտրանիկ նիստեն առաջ քննարկեցին pedagan հանցնաժողովին աշխատանքները միջազգային եւ միջեգեղեցական հարթակներուն վրա եւ ըստ Փյուրքի մեջ հայ արաքելական եկեղեցվո կողմէ այդ աշխատանքներուն մասնակցությունը։ Թուրքիո արքիլիալ աշխատավորական գուսակցության առաջնորդ Հագահայ Դողու Պերինչեկը մարդկային իրավանց եվրոպական թադարան մեկնելը առաջ բարձապանեց, որ Պերինչեկ ընդեմ Զվիցերիա թադը հայոց ցեղասպանության թադը չէ։ Պերինչեկ Ստրասբուրգ մեկնելու համար մոտ 200 հոգինոց խումբով ժամանեց Բոլսո Օտագայան։ Մարդկային իրավանց եվրոպական թադարանը շատ համարձակ վճիր գայացուց 2013-ի դեկտեմբեր 17-ին։ Հիմա էլ նույն որոշումը կսպասենք, թադարանը նսավ Պերինչեկը։ Նշենք, որ 2008 թվականին Զվիցերիո թադարանին մեկը հայոց ցեղասպանությունը ժխտելու համար թադաբարդած էր Պերինչեկը։ Վերջինս թիմած էր եվրոպական թադարան, որ նախորդ տարվա դեկտեմբերին փավարարած էր Պերինչեկի հայցը ընդդեմ Զվիցերիո։ Զվիցերիան փողոքարկած էր վճիրը, որ մեծ Հայաստան թիմած էր թադարանին հանդես գալու իբրև երրորդ կողմ։ Հայաստանի շահերը կներկայացնեն փաստապաններու հայտնի խումբը Ջեֆրի Ռավերտսոնի և Ամալ Ալամեդդինի մասնակցությամբ։ Հայոց ցեղասպանության 100-ամյակի ոգեգոճման ծերնակները Լիբանանի մեջ պաշտոնապես մեկնարկած են։ Գազմագերբության պրամգավար ազատական գուսակցության հայ իրավանց խորհրդի Լիբանանի մասնաճյուղին Թեկեյան Գետրոնին մեջ տեղի ունեցավ սեմինարը այնտեղի հայության գոտորածներուն և քույքի բռնակրավման մասին։ Լիբանանի մեջ այսօր գաբրին բազմաթիվ հայեր, որոնց հայրերն ու մեծ հայրերը վերաբրած էին ցեղասպանության արհավիրքը և բաբենական հող չգարենալով վերադառնալ, նոր կյանքը սկսած էին Սփյուռքի այս ափին։ Այնտեղի հայության ճակատագիրը շատ դարբեր չէր այլ շրջանները։ Հայկական այդ պատմական ավանի ոչնչացման պատմությունը գլխավոր թեման է թուրք ագաթեմական ու միտքուրտի մշակումներուն և հետազոտություններուն։ Սեմինարին ներկա գտնվեցան ավելի քան 50 հրավիրյալներ, ներառյալ ցեղասպանության 100-ամյակի ոգեգոճման Լիբանանի գետրոնական մարմնի, հայթադի մարմնի ներկայացուցիչներ, այնտեղցի հայեր, մտավորականներ, գործիչներ և քաղաքական գիտություններու ուսանողներ։ Մեր առաջին ժողովին արդեն մենք նպատակներ դրինք, որոնց մեկը թուրք մտավորականներու հետ կապը ստեղծել, երկրորդ Լիբանանի վարապական ասենք միդիայի մեջ զորացնել մեր հայկական չարտի մասին, հայկական հայրամյակի մասին այդ դերակցությունները, հետո գապ հաստատել իսլամացած կամ թրքացած կամ քյուրդացած հայրու հետ, որոնք գիտեմ որ իրենք թեր հայ են, և օրինակ իրենց հետ գապ հաստատել և տեսնել ինչ կմտածեն, ինչ կնեն, իրենց անձնական մասին ինչ կմտածեն։ Քուրդ սեմինարին ընթացքին ներկայացուց երկու գլխավոր թեմաներ։ Առաջինը կգետրոնանար դեղահանության և սպանության աշխատանքներուն թուրք վերնախավի մասնակցության վրա, իսկ երկրորդը մանրամասնորեն գարձարձեր այնտեղի հայության շարժող և անշարժ քույքին ճակատագիրը։ Այս առումով Ումիթ Քուրդ խոսեցավ հայկական քույքը գրավելու մեթոդներուն և ապա հայերու վերադարձը և քույքին վերադիրանալը գանխարկելող pedagan քաղաքականության մասին։ Սեմինարը վարող Հայգազյան համալսարանի հայկական սփյուռքի ուսումնասիրության գետրոնի վարիչ դոկտոր Անտրանիկ Դաքեսյան շեշտեց հայոց ցեղասպանության գծով գադարվող հետազոտություններուն թուրք ագաթեմագաններուն ներդրումին կարևորությունը։ Քաչալերելու նաև թուրքերը, որ իրենք գիտնան, որ մենք բաց ենք պատրաստենք որոշ փոփոխություններու ընդունելու, իրենք անոնք մանավանդ որ զանոնք մանավանդ որոնք պատրաստեն իրենք ընդունելու, որ ցեղասպանությունը կորցածեն, եւ այստեղով իրենց նոր դինամիզմը առաջացնելու, որովհետեւ իրենք կարենան նաև իրենց միջավայրի մեջ, թուրք միջավայրի մեջ այս ընդտածքը շարունակել, որովհետեւ եթե այս բարե նորոգչական թուրքերը կամ սեկտետրական թուրքերը մտավորականները եթե մերժումի ընդարգվին թե հայերուս եւ թե թուրքերուս կողմը, այսինքն իրենք դեմը չունին կորձելու, տաշտը չունի, աշխատանքային տաշտ չեն ունենալ, եւ հետեւաբար նաեւ ստրատեգի ռազմավարական առումով կարեւոր է, թե եւ մյուս կողմը նաեւ կարեւոր է, այսինքն ի վերջո այս հարցը պիտի բարենպաս լուծում ունենա, եւ այդ բարենպաս լուծումի մեջ վստահաբար թուրք Շինիչ դարին մտավորական, շինիչ դարին կորձնեություն աճակցություն շատ կարևոր է։ Թուրք ագաթեմագանի ներկայացուցած նյութերեն յետք ներկաները իրենց հարցումները ուղեցին անոր։ Սեմինարի մասնակիցները հետաքրքրված էին մասնավորապար այնտեղի հայության ունեցվածքի արժեքով, թրքական արտի պետության օրենքներով, հայկական հարցին հանդեպ թուրք ագաթեմագաններու հետաքրքրության պատճառներով, օրինական շարք մնյութերով եւ ընդհանրապես թուրք մտավորականներու եւ հասարակության տեսակետներով։
Իսկ այժմ հաղորդման ավարտին կվերընթերցենք մեր գլխավոր խորակիրները։ 200 ումպերգինան բռնակրված Գոլանի վրա Իսրայել գագաթարցե։ Օբամա կժամանե Ռիադ ցավակցելու և շրջանի խնդիրները քննարկելու համար։ Իրանի արտաքին գործոց նախարար Զարիֆ կայցելե Հայաստան։ Քյուչեր էներգայացուցին հայերեն լուրերով հաղորդումը ձեզ հետ կլանք վաղը 4-ից 10-ը։